Մարիամ Փաշինյանը մեքենայի ղեկին, կադրերը հայտնվեցին լրատվամիջոցների տեսադաշտում ու ակտիվացան քննարկումները, երբ կայքերից մեկը գրեց, որ վարչապետի դստեր համար պետության փողով նոր մեքենա է գնվել ավտոսրահից 27000 դոլարով։ Քննադատվում է նաև այն, որ մեքենան ծառայողականի դեր է տանում պետական ոչ մի պաշտոն չզբաղեցնող անձի համար։ Քննադատություններին նախարձագանքել էր Մարիամ Փաշինյանը Facebook-ում, գրել էր, որ մեքենան օգտագործվում է անվտանգության նպատակով, այն ոչ թե նոր է, այլ 2018-ի արտադրության։ Հետո արձագանքեց վարչապետի մամուլի խոսնակը, մեջբերելով օրենքը, որով սահմանվում է, որ պետական պահպանություն տրամադրվում է նաև վարչապետի ընտանիքի անդամներին։ Թեմայի վերաբերյալ պարզաբանմամբ լայվ մտավ նաև Նիկոլ Փաշինյանը։ Օրենքը հստակ ասում է, կարճ ասած, ոչ վարչապետը, ոչ վարչապետի ընտանիքի անդամները չեն կարող հրաժարվել պետական պահպանությունից, դա այսօր մեր օրենքն է։ Այն, որ ասենք օրինակ իմ ընտանիքի անդամները այսօր որևէ տրանսպորտային միջոցով տեղից տեղ են շարժվում, այդ մեքենան իմ ընտանիքի անդամի համար չի գնված, այդ մեքենան գնված է պետական պահպանության ծառայության աշխատողների համար, որոնք իրականացնում են վարչապետի իմ չէ, վարչապետի ընտանիքի անդամի անվտանգություն։ 2018-ին մեքենա, այո, մեքենաներ ձեռք են բերվել։ Եվ այդ մեքենաները ձեռք չեն բերվել իմ ընտանիքի անդամների համար։ Այդ մեքենաները ձեռք են բերվել իմ ընտանիքի անդամների անվտանգությունը ապահովելու համար ՊՊՑ պետական պահպանության ծառայության համար։ Դարձյալ Մարիամ Փաշինյանի մասին լրատվամիջոցները գրել են, որ վարչապետի դուստրը մեքենայից դուրս չի գալիս, մինչև թիկնազորը դուրս չբացի։ Այդ մասին խոսելիս էլ Նիկոլ Փաշինյանը նշեց. Դա էլ է օրենքի պահանջ։ Ես ձեզ համար մեծ անակնկալ ունեմ։ Եվ ես դա չգիտեի։ Բազմաթիվ դա պետական պահպանության ծառայության պահանջն է։ Վարչապետը նշեց, որ իր ընտանիքի համար թիկնապահների առկայությունը պրոբլեմ է ու դիսկոմֆորտ։ Տեղեկացնում է, որ այդ պատճառով կիրայքին տանիքով փախել են հին մեքենայով ու շրջել քաղաքում։ Շաքե Ղազարյան, ժամը դրատվական։